Ընտրատարածք այն հանձնաժողովում իր տեղերը ժառանգությունը չի վաճառել եւ չի պատրաստվում վաճառել։ Այսօր վստահեցրեց կուսակցության անդամ Արմեն Մարտիրոսյանը։ Դա ոչ թե ժառանգությունը տվել է հանրապետականներին, ինչպես փորձում են նշել, այլ դա կարգավորում է ընտրական օրենսգրքով։ Այն տեղամասում, որտեղ տվյալ կուսակցությունը հանձնաժողովի անդամ չի ներկայացնում, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ ինքն է անդամ նշանակում։ Ինչ վերաբերում է հայ հեղափոխական դաշնակցության Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ հայ ազգային կոնգրեսի ստեղծած միասնական շտաբին, որի աշխատանքներին ժառանգությունը չմասնակցեց, պարոն Մարտիրոսյանին հետաքրքրում է, թե ինչով է այն այսօր զբաղված։ Աղվան Վարդանյանը հայ հեղափոխական դաշնակցությունից միանշանակ եթերում ասում է, որ կոալիցիոն բոլոր կուսակցությունները ընտրակաշարքներ են բաժանում։ Բայց չէ՞ որ այդ միասնական շտաբի մեկ անդամ էլ Բարգավաճ Հայաստանն է։ Արդյոք այդ միասնական շտաբը պատրաստվում է լսել այդ խնդիրը։ Արմեն Մարտիրոսյանը նաև մեծամասնական կարգով է մասնակցում ընտրություններին թիվ 6 ընտրատարածքում եւ այսօր հերքեց, թե գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի սանիկն է, որն իրեն աջակցում է այդ տարածքում։ Աղվան Հովսեփյանի հետ կամ որևէ այլ թեկնածուի հետ մեր ընտրատարածքի ես որևէ ազգակցական, բարեկամական, քավոր սանիկական, խնամիական նմանատիպ կապ չունեմ։ Ապարանցու եւ Լորեցու Թոր Արմեն Մարտիրոսյանը գոհ է քարոզ արշավի ընթացքից, իսկ ընտրություններից հետո ժառանգությունը կոալիցիայի մաս կկազմի թե ոչ, պարոն Մարտիրոսյանը խորհուրդ տվեց սպասել։ Ամեն ինչ կախված է ընտրությունների ընթացքից։ Տաթևիկ Ազիզբեկյան, Ֆելիքս Գալստյան, IPF։